Ես չեմ ուզում ակնկալիքների մասին խոսել, ուղղակի ես կարծում եմ հաշվի առնելով գործի հանրային հնչեղությունը, այն տարբեր տեղեկատվական եւ այլ լուրերը, այն արտահոսքերը պայմանավորված սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ, ճնշումների հետ, տարբեր ոչ ընդունելի վարքագծերի հետ, կարծում եմ մեր սահմանադրությունը, մեր իրավունքը հարգող մարդկանց ասպես ասեմ, ստիպում են որևէ կերպ իր աջակցությունը հայտնել մեր իրավունքին, մեր սահմանադրությանը, մեր սահմանադրական դատարանին, անկախ նրանից, թե ինչ որոշում կայացնի սահմանադրական դատարանը, ուղղակի ես ցանկություն եմ ունեցել ներկա գտնվել որոշման հրապարակմանը ինստիտուցիոնալ տեսանկյունից, այսինքն ես չեմ ուզում հիմա ասել, ինչ որ մի կոնկրետ որոշում եմ ակնկալում կամ ինչ որ մի կոնկրետ որոշում չեմ ակնկալում. Ես կարծում եմ, որ այս որոշումը իր հանրային հնչեղությամբ, իր նշանակությամբ անչափ կարևոր է մեր պետության համար, որպես մի հերթական հանգրվան, որտեղ ես հույս ունեմ, որ հերթական անգամ այս համանրական կարգի տապալման, դատավորների նկատմամբ ճնշումների շեմը պետք է հաղթահարվի, վտանգը պետք է հաղթահարվի, եւ մենք որպես հասարակություն պետք է ցույց տանք մեր հասունության ավելի բարձր աշխարհ։